մարդասիրությունը կրթության մեջ Aurora Dialogues քննարկումների շրջանակում։ Մի հատ մարսենք այդ ինչ նշանակում։ Իրական պատմություններ, որոնք ոգեշնչում են անհատական զարգացումը։ Այլ օրինակ. This is all wrong. I shouldn't be up here. Գրետա Թունբերգը չի լինելու, բայց այլ նշանավոր հյուրեր անպայման. Թոմ Քաթինա, Ջուլիան Միդլթոն, Ֆոլավե Օմիկունլե։ Եվ այդ ամենը Aurora Forum-ի ընթացքում։ Դիլիջանում, Դիլիջանի այս անուշ դպրոցում հոկտեմբերի 18-ին։ Իդե նույն Դիլիջանն է, որտեղ ծորակը բացում ես, ջուր է գալի։ Երկրորդ տեղն է աշխարհում, Բուենոս Այրեսից հետո։ Սան Ֆրանցիսկո։ Սան Ֆրանցիսկոից հետո, հա։